Հարգելի ներկաներ, ապրիլի 18-ին, երկու շաբթի օրը, ես եւ Արթուրը երկուսով առավոտյան եկանք Ազատության հրապարակ եւ հայտարարեցինք հացադուլի մասին։ Մենք եկանք առաջին հերթին արթնացնելու, գտնելու, համոզելու եւ ասելու անկախության սերնդի ներկայացուցիչներին, որ Արցախի ճակատագիրը վտանգված է։ Այն նույն Արցախի, որի համար պայքարը իմաստ տվեց հայկական երրորդ հանրապետությանը, այն նույն Արցախի, որը մենք որպես անկախության սերունդ ստացել ենք որպես ժառանգություն։ Մենք այս նույն հրապարակից իլուր բոլորի ասացինք, որ տանը կամ սրճարաններում նստած եւ Facebook-ում գրառումներ անելով ոչինչի չենք հասնելու, ու թեև մեր քայլը ծայրահեղ է, բայց ծայրահեղ է նաև այն իրավիճակը, որում հայտնվել ենք մենք։ Մենք նաև ասացինք, որ մեզ համարում ենք բոլոր այն մարդկանց եւ ուժերի համախոհը, իսկ նրանց էլ մեր համախոհը, ովքեր համարում են, որ Արցախը չի կարող եւ չի լինելու Ադրբեջանի կազմում։ Անցած 5 օրերի ընթացքում մենք տեսանք եւ խոսեցինք հազարավոր մարդկանց հետ, ովքեր իրենց ներկայությամբ, աջակցությամբ եւ խոսքով մեզ հավաստիացրեցին, որ Արցախի ճակատագիրը իրենց համար միևնույն չէ, որ իրենք անտարբեր չեն, որ իրենք կարող են անկախության սերնդի, կրում են անկախության սերնդի արժեհամակարգը։ Նրանց շարքերում տարբեր մասնագիտությունների եւ տարիքի մարդիկ եւ խմբեր էին, ներառյալ մեր զոհված հերոս զինծառայողների ծնողները, ովքեր արդեն քանի օր է մեր հարևանությամբ են եւ մեզ աջակցում են։ Շնորհակալություն ձեզ։ Երեք, մենք նախաձեռնեցինք ստորագրահավաք, որպիսի առարկայական արձանագրենք և մեկտեղենք այս բոլոր մտահոգ մարդկանց խոսքը։ Այս պահին ստորագրողների քանակը հասել է, ես չեմ ուզում քանակ նշել, որովհետև սա շարունակական process է և սա քանակով չի շափվում, որովհետև այս մարդիկ այս պահին 2200 հոգի ժողովուրդ, 2200 հոգի եկել է եւ ասում է, որ ինքը այն կրիտիկական զանգվածն է, որ եթե իր պահը չլինի այդպես, ապա ինքը պատրաստ է գործողությունների։ Մենք հանրաքվե կամ ընտրություններ չենք կազմակերպում, որ մենք կարիք ունենանք միլիոնավոր ստորագրությունների, որպեսզի ասենք մեր ասածը այս ձև է լինելու։ Սա կրիտիկական զանգվածի մասին է խոսքը։ Այս պահին 2200 հոգի եւ այս ստորագրահավաքը շարունակվելու է, որտեղ շատ մարդիկ կան, որ դեռ չեն հասցրել ստորագրել, բայց կիսում են մեր մոտեցումները։ Այսինքն 2200 մարդ արձագանքեցին մեր հացադուլին եւ կոչին։ 2200 մարդ արտնացան եւ վերահաստատեցին, որ նրանք կան եւ անտարբեր չեն։ 2200 մարդ եկան Ազատության հրապարակ ցույց տալու, որ մեր հացադուլը որքան էլ ծանր որոշում էր անձամբ երկուսիս համար, այն հավասարապես տեղին էր եւ ժամանակին։ Այժմ, տեսնելով ստորագրած մարդկանց քանակը, տեսնելով ձեզ այս հրապարակում կանգնած, ես եւ Արթուրը համարում ենք, որ ինչի համար որ մենք դիմել էինք այս ծայրահեղ քայլին, այն է արտնացնել անկախության սերնդի ներկայացուցիչներին հանուն Արցախի, այս փուլում համարում ենք կատարված։ Սակայն մենք գիտենք, որ նրանք շատ են, քան այստեղ հավաքվածները կամ ստորագրածները։ Մենք պետք է շարունակենք գտնել եւ խոսել նրանց հետ, ասել, որ դուք եք անկախության սերունդը, որ դուք պետք է ցույց տաք աշխարհին, որ հայը անտարբեր է Արցախի ճակատագրի նկատմամբ, եւ որ հայի համար անընդունելի է եւ նա բացառում է, որ Արցախը որևէ ձևով լինի Ադրբեջանի կազմում։ Այսպիսով ես եւ Արթուրը որոշել ենք, որ մեր փնտրտուքները
Եվ խոսքը չպետք է սահմանափակված լինի միայն այստեղ նստելով, այլ պետք է դիվերսիֆիկացվի, եւ մենք պետք է մեր կոչը, խոսքը նրանց հասցնենք քարոզչության, կրթության, մշակույթի եւ հանրային այլ ակցիաների միջոցով։ Հետևապես, հաշվի առնելով ձեր արձագանքը եւ մեր նպատակին հասնելու միջոցների բազմազանեցման անհրաժեշտությունը, մենք հայտարարում ենք հացադուլից դուրս գալու մասին։ Սակայն մենք անպայմանորեն նորից հանդիպելու ենք, քանի որ մեզ այլևս մի բան է հավերժ կապում։ Մենք անկախության սերունդ ենք եւ մենք եւս մեկ անգամ ասում ենք, որ Արցախը չի կարող եւ չի լինելու Ադրբեջանի կազմում։ Եվ մեկ անգամ վեր կանգնելով անձերից, վեր կանգնելով քաղաքական, կուսակցական, ֆինանսական մոտիվացիաներից, հետաքրքրությունից եւ հանգամանքներից, ուզում ենք շնորհակալություն հայտնել բոլորին, ժողովուրդ, բոլորին, այստեղ գտնվող քաղաքական եւ ոչ քաղաքական ուժերին, բոլոր լրատվամիջոցներին, բոլոր մարդկանց, ովքեր մեզ մոտեցան։ Մենք մարդկանց ձեռքերը սեղմելու զգում էինք, որ ինչքան տարբեր են այդ մարդիկ, բայց ինչքան նույնն են այդ մարդիկ։ Կանացի նուրբ ձեռքերից մինչև արեստավորի կոչ ձեռքեր ասում են եւ այստեղ հավաքվել են, որ կիսեն մեր մտահոգությունը։ Շնորհակալ ենք, որ բոլոր բժիշկներին ենք շնորհակալ, ովքեր հետևում էին մեր առողջությանը։ Մենք հարգում ենք եւ անչափ շնորհակալ ենք նաեւ ոստիկանությանը, իրենց համազգեստը եւ կոչումը հարգում ենք մենք։ Մենք շնորհակալ ենք բոլորից, եւ ներողություն, եթե որևէ մեկին չեմ հիշել իմ շնորհակալական խոսքում, բոլորից անչափ շնորհակալ ենք, որ դուք մեր կողքին էիք, մեզ ուժ էիք տալիս եւ ձեր ուժով էր, որ մենք դիմացանք մինչեւ մեր նպատակին հասնելը։ Շնորհակալություն։